Deixa a disposição. Մեր ծրագիրը ներառում
teatro maestros do Jali Sankatsat Kumar, Sankatsat Tsar, Sankatsat Mutker, Gev Duk, Gev Manatsuna, Gev Manatsuna. Karabarman and Tatsun meant Hanrains are a son, Majid Nabok and Ran, Hamanains are a Yoli or Tarut Nera, the Hartage Anjatagan, Kawasak and Gordichi or Tarut Nadis, Gev Hina Kamun Kabarbayan, and Skutunhof or Getomatik Masnagetan, Apa Masnagetner, Petyamunan and Pachatrutsun, Gev Aspirans Masnagita Kangarutsunari, Petkestanan, Albatrutsun. Եվ նրանց կողմից պետք է լինի հաշվետվողականություն և համայնքի ղեկավարության առջև և համայնքի բնակիչների առջև։ Երկար ժամանակ մենք դեռ չենք տեսել, որովհետև միայն տեսել ենք, որ քաղաքականները և համայնքի ղեկավարները հիմնականում եղել են մի կուսակցության անդամ և այդ կուսակցության շահերն են ներկայացրել, ինչդեռ այստեղ պետք է լինի հստակ առնչարկում կառավարման այդ գործընթացի մեջ։ Հաջորդ կետը երկրորդ կետն է, որը ներառում է հողային քաղաքականությունը։ Երևանի հողային քաղաքականության նկատմամբ մենք ունենք ուրույն վերաբերում, դա պետք է ծառայի տնտեսության զարգացմանը և իհարկե քաղաքացիների շահերի բավարարմանը, այլ ոչ թե այն, ինչ որ մենք տեսել ենք այս տարիների ընթացքում։ Երրորդ կետը վերաբերում է քաղաքաշինական քաղաքականությանը։ Քաղաքաշինության վերաբերյալ մենք ունենք հետևյալ պատկերացումները, որ պետք է ընդունվի հատուկ Երևանի մասին կանոնակարգ օրենք, որտեղ նախատեսված լինեն, թե որքան է հնարավոր կառուցապատել Երևանի ցանկացած տարածք և որքան պետք է տարածքը իր մեջ բազմակի կանաչ գոտիներ և այլ զարճանքի կենտրոններ կամ այլ հանրային նշանակության տարածքներ։ Այս ամենը պետք է կանոնակարգված լինի հատուկ Երևանի կանոնակարգ օրենքով։ Երևանի բնակելի սոցիալական ֆոնդը նույնպես կարիք ունի վերանայման, որը մենք առաջարկում ենք մեր նաև ծրագրով։ Այստեղ նույնպես մենք առաջարկում ենք հստակ գործողություններ, ես ձեզ բաժանել եմ սեղմագիրը, իսկ ամբողջ մեր ծրագիրը կազմում է շուրջ 26 էջ, այդ 26 էջի մեջ մենք մանրամասն գրել ենք այն քայլերը և գործողությունները, որը պետք է կատարենք։ Այս սեղմագիրը, որը ես ձեզ ներկայացրել եմ, այդ 26 էջանով ամբողջական ծրագրի սեղմագիրն է։ Սոցիալական զարգացված քաղաքի քաղաքականությունը պետք է ներառի հասանելի փողոցներ, մայթեր և հասանելի նաև այլ ենթակառուցվածքներ, որը այս պահին Երևանում իհարկե բացակայում է, մենք այս ուղղությամբ իրականացնելու ենք հատուկ միջոցառումներ։ Հանրային տրանսպորտի ոլորտը, որը անմխիթար վիճակում է, առաջնային խնդիրն է մեր համար և անմիջապես ստանձնելով Երևանի կառավարումը, մենք ձեռնալու ենք լինելու հենց հանրային տրանսպորտի բարելավմանը, մեկ միասնական ինտեգրված համակարգի ներդրմանը, մեկ միասնական տոմսերի գնման համակարգի ներդրմանը և նաև կանգառների և այլ միջոցների ներդրմանը, որը կնպաստի բարեկարգ Երևանի և նաև տրանսպորտի բարելավմանը։ Սա այն գործառույթն է, որ մենք կարող ենք իրականացնել անմիջապես, բայց կան գործառույթներ, որը լինելու են և երկարաժամկետ և պահանջում են նաև որոշակի ժամանակ, օրինակ Երևանի կանաչապատումը և այն գոտիները, որը դեռ մնացել են, բայց սակայն այս պահին նրանք չորացված վիճակում են, այդ հողակտորները ոչ թե տրամադրվելու են կառուցապատման համար, այլ այդ հողակտորները պետք է տրամադրվեն կանաչապատման համար, կանաչ գոտիների ավելացման համար։ Մենք ունենք այդպիսի գոտիներ և այդ գոտիները իհարկե պետք է մենք ծառայողի և ոռոգման միջոցով կանաչապատենք։ Ոռոգման համակարգը ամբողջ օրին մենք վերակազմակերպելու ենք, դա էլ է առաջնահերթ խնդիր, առաջինը դա պետք է լուծենք, հետո նորանցնենք ծառայողի, քանի որ առանց ոռոգման համակարգի այդ բոլոր ծառերը, որ ընթացքում կնտրվեն
բոլորը չորանում են եւ դրանք դառնում են ամբիտան անընդհատ այդ տարածքները չորանում են։ Մենք ունենք ապահանության եւ ապտի մշակման հետ կապված խնդիրներ։ Այսօր Երևանը շրջափակված է Երևանի արտադրաններում գործում է երկու ապտավայր։ Մեկը գործում է Աչափնյա վարչական շրջանում, որը կազմում է շուրջ 10 հեկտար տարածքը, երկրորդը ամենամեծը գործում է Նուբարաշեն համայնքում, որը կազմում է շուրջ 50 հեկտար տարածք։ Այստեղ չեն պահպանվում որևիցե կանոններ, որոնք նախատեսված են օրենքներով, եւ բացի այն, որ մեր այսօրվա օրենքությունը չի պահպանվում, նաեւ նրանք մտանգավոր են իրենց կողմից արտադրված թունավոր արտանետումներով, եւ այստեղ մենք ունենք ուրույն մոտեցում, հաշվի առնելով, որ ամբողջ աշխարհում լինում է պայքար եւ անապատասխան դեմ, եւ նաեւ ջերմոցային գազերի արտանետման դեմ, միջազգային դոնը կազմակերպությունների կանոնակարգված միջոցների հիման վրա մենք պատրաստվում ենք նաեւ կառուցել ապահովմշակման գործարան, որից մենք ստանալու ենք հավելյալ ապրանքներ եւ էներգիա, եւ նաեւ վերացնելու ենք այդ միլիոնավոր տոննաներով կուտակված աղբը։ Այդ աղբը իրենից ներկայացնում է արժեք, եւ այդ արժեքի համար մենք հնարավորություն ունենք նաեւ եւ արժեք, եւ իհարկե նաեւ վտանգ, այս երկուսը մենք կարող ենք համատեղելով կառուցել այդ ժամանակակից ապահովմշակման գործարանը եւ դրա հնարավորությունները եւ ծրագրի իրականացումը արդիական է եւ պահանջված է եւ հնարավոր է։ Մյուսը հարցը, որը նորից կապված է մեր համակեցության եւ կանոններին եւ բարեկարգ Երևանում ապրելուն, դա գերեզմանատներն է։ Երևանում այսօր գործում է 21 գերեզմանատուն։ Գերեզմանատները նույնպես օրենքով սահմանված պահանջները չեն բավարարում, պահանջներին չեն բավարարում, եւ այստեղ մենք նույնպես ունենք խնդիր գերեզմանների եւ ոլորտման հետ կապված, եւ նաեւ սանիտարանի գերի պայմանների հետ կապված, բացակայում են այնտեղ նաեւ եւ կայանատերները եւ ոլորտման համակարգը եւ զուգարանները եւ ջրի օգտվելու տարական պահանջները բավարարելու համար նախիր չունենք հնարավորություններ։ Սա նույնպես մտնում է քաղաքային տնտեսության մեջ։ Փողոցների վերանորոգումը տեղի է ունենալու համակարգված եւ արդյունավետ միջոցառումների ներքո, այլ ոչ թե այն, ինչ որ մենք տեսել ենք այս տարիների ընթացքում, անընդհատ նույն փողոցների ասֆալտապատում կամ նույն փողոցների վերանորոգում, որի անհրաժեշտությունը չկա։ Հերթականությամբ եւ համալի մոտեցմամբ ենք մենք դա իրականացնելու, եւ համաձայն գնումների մասին օրենքի, այլ ոչ թե այնպես, ինչ որ մենք տեսել ենք, եւ վերահսկիչ պալատը ներկայացնում է ձեր ուժ բացակայ հաշվառումների մասին ասֆալտապատման այդ գործընթացը իրականացնելիս։ Մենք նաև նախատեսում ենք սոցիալական բնակարանների կառուցում, որը նախատեսում է մասնավոր եւ պետական համագործակցություն։ Այս համագործակցության ժամանակ ոչ թե պետք է մեր հողը կամ այն տարածքները, որը որպես քաղաքություն ունի Երևանը, ուղղակի տրամադրվի մասնավորին, այլ համագործակցության միջոցով հատուկ պայմաններով մենք պետք է հասնենք նրան, որ մասնավոր կառուցապատողը նաև կառուցի սոցիալական բնակարանն է, որը կլինեն որպես սեփականության իրավունքով գրանցվի Երևանի աշխին, եւ Երևանը այդ հնարավորությունը ունենա սոցիալապես անապահովներին տրամադրել սոցիալական բնակարանը։ Սա նույնպես շատ կարևոր գործառույթ է յուրաքանչյուր քաղաքի համար, որովհետեւ այսօր Երևանը ըստ էության ունի սոցիալական բնակարաններ սոցիալապես անապահով խավերի համար։ Մենք նախատեսում ենք մի քանի գործարանների խաղություն։ Այդ մի քանի գործարանների մեջ մտնում է և ապահովմշակման գործարանը, և հատուկ այլընտրանքային էներգիա արտադրության համար կազմակերպ
գործարանի կազմակերպումը եւ վերելակային տնտեսության բարելավման համար վերելակների գործարանի կառուցում ըստ էության ոչ թե մեկ էստեղ պետք է ամբողջ այդ վերելակների պարագաները արտադրենք, այլ գնենք նաեւ եւ այստեղ հավաքենք այդ վերելակները, քանի որ գրեթե բոլոր բազմաբնակարան վարձահարկ շենքերի վերելակները կարիք ունեն եւ վերանորոգման, իսկ հիմնականում նաեւ ընդհանրապես փոխելու։ Մենք ունենք խնդիրներ բազմաբնակարանային շենքերի սպասարկման հետ, որը այս պահին այդ շենքերի կառավարումը իրականացվում է հիմնականում համատիրությունների կողմից, համատիրությունների աշխատանքը գնահատվում է բացարձակ անբավարար, եւ այստեղ նույնպես պետք է հատուկ մոտեցում ցուցաբերենք, եւ այս համակարգը նույնպես պետք է ամբողջությամբ ենթարկվի բարեփոխումների, եւ ղեկավարումը պետք է տեղի ունենա ոչ թե այս միջոցով, որը այս պահին տեղի է ունենում, օրինակ մի համատիրության մեջ գրանցված է շուրջ 1000 շենք, սա արդյունավետ կառավարման մասին չի խոսում, այլ նախկին ոչ արդյունավետ կառավարման մասին է խոսում եւ չարաշահումների մասին, այս մոտեցումը նույնպես պետք է փոխվի։ Մենք հատուկ նաեւ շեշտ ենք դնում կոմունալ ծառայությունների նկատմամբ, կոմունալ ծառայությունները կարևոր դեր ունեն քաղաքի բնակիչների համար եւ նրանց կողմից մատուցող ծառայությունները այսօր գնահատվում են անբավարար գազամատակարարում, էլեկտրաէներգիայի մատակարարում, ջրամատակարարում եւ ջրահեռացում։ Այս խնդիրները գտնվում են քաղաքապետարանի վերահսկողության ներքո, քաղաքապետը ունի որոշակի դիազորություններ վերահսկելու այս ոլորտում ծախած խնդիրների նկատմամբ եւ նաեւ իհարկե գնահատվածության նկատմամբ։ Մենք մինչեւ հիմա չենք կարգավորել այն հարցը, որ գազը մեր սահման հասնում է մի գնով, բայց սպառողներին դա մատակարարվում է գրեթե երկու անգամ թանկ գնով։ Սա նշանակում է, որ այստեղ կա չարաշահում եւ այդ չարաշահումը պետք է վերացնեն եւ այստեղ քաղաքապետի լիազորությունները կարող են մենք օգտագործել այս հարցը նաեւ կարգավորելու դիլուտում։ Կոմունալ ծառայությունները ջրամատակարարումը եւ ջրահեռացումը նույնպես կարող է վերահսկի քաղաքապետարանը, որը այս պայմանը կարող է ասել թե չի ունեցել։ Բոլոր այն պայմանագրային գործողությունները, պայմանագրերի կողմը ստացված գործառույթները մենք կարող ենք վերանայել, եթե դա մեզ չի բավարարում, եւ պահանջներ ներկայացնել այն գումարի դիմաց, մենք կարող ենք պահանջել եւ ստանալ համապատասխան որակյալ ծառայություն։ Կրթությունը նույնպես մեր համար շատ կարևոր նշանակություն ունի, այստեղ մենք գտնում ենք, որ ցանկացած լրացուցիչ միջոց կամ միջոցներ, որ ունենա քաղաքապետարանը, երկամուտների մասին են խոսքը, պետք է ուված լինեն կրթությանը, եւ հենց կրթությունից է սկսվում երկրի եւ բարեփոխումը եւ ապագա լիարժեք քաղաքացի ունենալը եւ ուժեղ պետություն ունենալը։ Եվ հիմնականում, երբ ասում են ով է հաղթում պատերազմը, պատերազմը իհարկե մենք համաձայն ենք, հաղթում են այն ուսուցիչները, ովքեր երեխաներին սովորեցնում են հարգել իրավունքները եւ արժեքները, արժեքների նկատմամբ ունենալ սեր եւ հարգանք։ Հետեւաբար մեր համար կրթությունը ամենաառաջնային դերն է, եւ այստեղ մենք նաեւ նախատեսում ենք, որ մեր երեխաներին մենք պետք է նաեւ դասընթացներ մատուցեն քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների վերաբերյալ, հայագիտության եւ հայրենաճանաչության վերաբերյալ։ Նրանք պետք է լինեն բաց դասեր եւ հիմնականում երեխաները պետք է հնարավորություն ունենան շփվելու նաեւ հանրության նայ շերտերի ներկայացուցիչների հետ, ովքեր հեղինակություն են, ովքեր նաեւ քաղաքականություն եւ քաղաքացիություն են սերմանում մեր հասարակության մեջ։ Մշակութային ոլորտը մենք շատ նույնպես շատ ենք կարևորում։ Այսօր Երևանի քաղաքապետարանի ներքո գործում են մի քանի թատրոններ, դրամատիկական թատրոններ,
շատ պահանջված անիսատ էս, և այստեղ մենք ունենք գործ և կարծում եմ, որ թատրոնն է շատ կարևոր է մեր հասարակությունը զարգացնելու համար և պետությունը ապրացնելու և ուժեղացնելու համար։ Երևանը ունի նաև թանգարաններ, պատմական արգելոց թանգարաններ մենք ունենք, և այդ թանգարաններին պետք է մենք տրամադրենք հատուկ ուշադրություն, հաշվի առնելով և նաև մեր այդ վաղեմի պատմության կարևորությունը և տուրիզմի զարգացման և գիտության զարգացման ասպարեզում, և բացթողնված մեր հուշարձանները, պատմական հուշարձանները, Էրեբունին, Արմին Բլուրը և Շենգավիթը, մենք կարծում ենք, որ պետք է բերվեն և հատուկ փոխհատուցման ներքո գտնվեն Երևանի քաղաքապետարանի, ճիշտ այս պահին նրանք նույնպես գտնվում են Երևանի քաղաքապետարանի ենթակայության ներքո, բայց կարծում եմ, որ իրենց նկատմամբ պետք է լինի հատուկ ուշադրություն, և այդ հատուկ ուշադրության արժանանալու դեպքում նրանք ոչ միայն հնարավորություն կստեղծեն մեզ ծանոթանալու մեր մշակույթի հետ, այլ նաև արժեքներ կստեղծեն և մեծ գումարներ կբերեն մեր երկիր և գիտական տեսանկյունից և նաև զբոսաշրջության տեսանկյունից։ Այո, առողջապահական ծառայությունների հասանելիությունը, առաջնային առողջապահական ծառայությունների հասանելիությունը նույնպես մենք կարևորում ենք, քանի որ Երևանի քաղաքապետարանի ներքո գործում են բազմաթիվ բժշկական ծառայություններ և բազմակերպություններ, հետևաբար այս ամենը նույնպես մենք կարևորում ենք, և նաև համագործակցություն քույր քաղաքների հետ և այլ կազմակերպությունների հետ և քաղաքների հետ։ Մենք այստեղ նույնպես շատ կարևորում ենք այդ համագործակցությունը, հատկապես նաև հայաշատ քաղաքների հետ։ Մենք այս պահին ունենք ուղիղ չվերթ դեպի Լոս Անջելես, սա նույնպես շատ կարևոր խնդիր է, և Երևանը պետք է իր հնարավորությունները օգտագործի ունենալու այդ չվերթը մեր հայրենակիցների հետ կապը ավելի արդյունավետ դարձնելու համար, և նաև լրացուցիչ զբոսաշրջիկներ ներգրավելու դեպի Երևան, դեպի Հայաստան։ Շնորհակալություն, արդեն ասենք հարցերին, ընդհանրապես առաջնորդ եմ Պոստանջատու մանրակրկիտ ներկայացրեք այն ծրագիրը, որը դուք ներկայանալու եք ստեղծել Երևանցիների, բայց հայտնի է, որ ծանոթացած ծրագիրը իրականացնելու համար նաև թիմ պետք է, միայնակ հնարավոր չէ ոչինչ անել։ Ինչ է կարծում, այդ ամսի շրջանում մի քանի դեպուսակ ցանկաներ, որոնք դուրս եկան, նրանց բացակայությունը և այս ծրագրերի իրականացումը հետագա, երբ դուք ընտրվեք, կարող է ինչ-որ խոչընդոտ դնել, երբ խնդրեմ անդրադառնալ ի վերջո, ինչն է պատճառը, որ ուսակցությունի կարգավորս կեղան, ընդեմ այն պատճառը հարցադրույցներ էր տվել, ասել էր, որ խոսքի գործի հակասությունը ծեսնում ժողովրդավարական նորմեր քարտումի փոքր դուք կմարտավորենք ինչ է եղել իրականում։ Որևիցե խնդիր այստեղ չեմ տեսնում, սա բնականոն գործընթաց է, ցանկացած կենդանի օրգանիզմի համար, որովհետև մարդիկ գալիս են, գնում են, ու շնորհակալ են բոլորին համագործակցության համար, ու մաղթում են բոլորին հաջողություններ և ամենայն բարին։ Ինչ վերաբերվում է մեր ծրագրի իրականացմանը, այո, մենք ունենք լայն շրջապատ ողջ աշխարհում մեկ, կարծում եմ դուք տեղեկացված եք, որ անցյալ տարի և նաև այս գարնանը, ես եղել եմ մեր սփյուռքի հայաշատ քաղաքներում և ունեմ լայն կապեր մեր հայրենակիցների հետ, ովքեր գաղթել են Երևանից, Հայաստանից, և ովքեր նաև ծնվել մեծացել են արդեն օտար քաղաքներում։ Այս մարդիկ այնտեղ իրենց ոլորտներում պահանջված են, մենք ես ունեմ ընկերներ, ովքեր նույնիսկ աշխատում են Նյու Յորքի քաղաքապետարանում, և Նյու Յորքի քաղաքապետարանի ղեկավարման փորձը շատ դիտ են, գիտեն Բլումբերգի ղեկավարման փորձը, և Նյու Յորքի քաղաքապետարանում ունենք աշխատակիցներ, Լոս Անջելեսի քաղաքապետարանում ունենք, Բեռլինի քաղաքապետարանում հայեր են աշխատում, քաղաքապետեր ունենք հայեր։ Այո, մենք ունենք համաշխարհային լավագույն փորձը կրող մասնագետներ, և այդ լավագույն մեր համաշխարհային փորձը կրող մասնագետները բոլորը լինելու են մեր ղեկավարման
մեջ, այսինքն Երևանի Ղարաբաղի մեջ եւ նրանց ներուժը մենք օգտագործելու ենք։ Եվ բացի այդ, նույն Երևանում կան այլ մասնակիցներ, ովքեր որ նույնպես լինելու են Ղարաբաղի մեջ Երևանի եւ նրանց ներուժը եւ գիտելիքները, իհարկե Երևանը օգտագործելու է իշխան երևանցիների եւ մեր քաղաքի։ Ես կարծում եմ, որ բոլոր հարցերի ես արդեն պատասխանել եմ ամբողջովին, եթե հարցեր ունեք լրացուցիչ հավայր այլ անձանց, բնականոն գործընթացը որոշ ցանկի չեք տեսնում մեր գործնականությունը շարունակելու համար, ինչպես նորացեցի կենդանի օրգանիզմ, գալիս են գտնում են եւ դա բնական վրա եւ մարդիկ ստացան նաեւ ընդրկությունների ոչ թե ստեղծարարային դիսկունքներ, ծրագրերի ճանապարհի եւ այլ սկզբունքներ ձեռնելով, այլ հետո թերապևտական ֆորիայ դա նախկինում եք դա, եթե այդպես է, արդյոք դա խնդիր չէ՞ ձեզ համար, ինձ այդ ընդրկությունների համար։ Եկեք ես այլ կողմից մտնենք հարցին, ոչ թե ֆորիայի խնդիրը մտնում են, այլ խնդիր ունեն կազմակերպելու ազատ Եվ խոսում ենք մենք ազատ հավասար թափանցիկ պայմանների ընդդիմելու մասին, լավն պետք է ունենան քաղաքական կամ։ Եթե չկա այդ քաղաքական կամքը, այն գործային մենք ունենք համապատասխան քաղաքական կառուցվածք եւ ընդդիմություն։ Դա բացակայում է։ Դրա լավ արգումենտ վերածվել քաղաքական կամքի պարագայում, բայց եթե չլինի քաղաքական կամ եւ իշխանության մոտ եւ հասարակության մոտ փոխելու իրավիճակը, ապա մենք չենք կարող ունենալ հաջողություն։ Մենք կարող ենք կրկնել մեր անցած շուրջ 30-ամյա պատմությունը, այսինքն ավտորիտարիզմից չեն կարող հոգվել նրան դեպի իրական ճոմոթավարություն։ Եթե լինի այդ քաղաքական կամ քաղաքական կամքի շանսերը այդ պարագայում։ Այդ պարագայում քաղաքը մենք կղեկավարենք և կտարենք մեր երևանցիներին։ Շատ փորձուն եք ընդրկությունների մասնակցել այսպես ասեմ։ Կարող եք ասել, որ այս անգամ ընդրկությունների գնում եք ավելի վստահությամբ, որ դրանք անցնելու են իրոք քաղաքական կամ ֆեսոր իշխանությունների ներքո և լինելու են ազատ և արդար։ Ինչ ձեր փորձից ելնելով։ Իմ փորձից ելնելով կարող եմ ասել, որ արդեն իսկ այն նախընտրական խախտումներ, որը կարելի է ցույց տալ, բայց դրա համար դու կարես այդ մշակույթը քաղաքական կամ պետք է ունենաս եւ ազատության մշակույթ կարող ունես։ Մենք արդեն ունենք նման խախտումներ, բայց դրանք կվերածվեն այնպիսի խախտումների, որոնք ազդեն ընդդիմությունների արդյունքների վրա, բայց ինձ ցույց կտա ընդդիմության օրը։ Մենք բոլորիս աչքերի առջևում են արդեն ունենալու, թեպետ նրան, որ նախորդ իշխանությունները ասում էին, որ ուր է ցույց տվել գետ մեկ դեպ, ես հակվել եմ իրավունքը, մենք դա չենք կարողանում հստակ հաստատելին, բայց մենք հաստատություններ անում էինք և հասկանում ենք, որ համատարած է լինում կենցիքներ։ Այսօր այս պարագայում շատ կարևոր հետընթաց է արձանագրվել, օրինակ, նախորդ ընդդիմությունների հետ կապված, դա տեսախցիկների արխայության բացակայությունը պետք է սա, այսինքն տեսախցիկները տեղադրված չեն լինել։ Մինչդեռ ինպես դուքյան էր ջում, հապարապված է, անցալ տաղա, ասի 14-ի, 13-ի որբա տեսարանը, ընտրատեղամասում և արևանում են չրիսկիզող պահարանը։ Մենք դա ուղակի այդ, մենք հետևում էինք տեսախցիկներով, օնլայն հետևում էինք բոլոր տեղամասերին և այդ մեկը մենք արձանագրեցինք և նկարահանել ենք։ Հիմա
դա փաստացի մեր համար հասանելի չի լինել։ Սա կարծում եմ արդեն իսկ հետնահանջ է։ Ես դրասն եմ երեկ նաև քիչել ժառանգությունից Արմեն Մարտիրոսյանը խոսել էր, որ արդեն իսկ տեղեկատվություն ունեն, թե պետք չեն կարող հստակ ասել, թե ինչ, որ որոշակի խախտումներ են տեղի ունեցել։ Չէ՞ նշել իհարկե այդ հակտանուժի անունը, թե ով այդ դրա խախտումների հեղինակը։ Դուք ունե՞ք արդյոք այդպիսի ինֆորմացիա և ենթադրում եք, թե ում մասին խոսքը։ Ես այս պահին չունեմ նման տեղեկատվություն, բայց եթե ունեն, օրինակ, ընդրամաշասկի բաժանում, ապա դա հնարավոր չէ անել անտեսանելի։ Եվ դրա նույն անհայտարարությանը պետք է իրավապահ մարմին արձագանքի և իհարկե հարուցիկ իրական գործ ընթացքում և կանչի հարցախնության բոլոր վկաներին և պարզի, ովքեր են այդ ֆակտորները դուք դրանք թույլ են տալիս ընդհանրապես բացահայտել բոլոր տեսակի այսպես խախտումները, թե այնուամենայնիվ կգտնենք որևէ մեխանիզմ ընդհատաշակի փոխարինելու ընդհատողության, այն ուզում հասկանալ կա ինչ որ այսպես սողոն տեսնում եմ այդ իրավական հարկավորումների մեջ։ Մենք բավականին լայն գործիքներ ախելու հանձնագործությունները, բայց դա կախված է ախում մրցանակում քաղաքական կանքից, արդյոք լինել դրա քաղաքական կամ կարդալու, եթե կլինի, ապա հնարավոր է նախով են այդ բոլոր իրավախախտումները, որովհետև այսօրվա իրավապահ մարմինները 21-րդ դարում են կատարում տեխնիկայի պայմաններում ունեն օպերատիվ տվյալներ ցանկացածի վերաբերյալ, ու շատ հեշտ կարող են դա կանխել, եթե լինի իհարկե քաղաքական գործընթացին դեռ մեկնարկված, արդեն շատ խոսվեց մրցակցություն կա, թե մրցակցություն չկա, ով ինչ մրցակից ունի, թե չունի։ Դուք արտասարակ ինչպես եք դիմանում, սա լինելու են այս ընտրությունները մրցակցային ընտրությունները, ուժերը լուրջ հայտեր ներկայացնելու հնարավորությունները, որտեղ մենք արդեն զգում ենք մեկ ուժի կողմից մրցակցություն չկա, ներդեմ խաղ չկա, արտահայտություններ։ Նախ պետք է ասեմ, որ հաղաքականությունը դա լուրջ գործունեություն է, միևնույն ժամանակ հավասարակ շրված պետք է լինես հաղաքականության մեջ, ոչ խաղաս, եթե խաղի վերածելու հաղաքականությունը ոչ մեկին օգտակար չի եղել, հետևաբար դուք պետք է վերաբերվես այդ գործընթացին։ Իսկ ես կողմնակիցն եմ, որ մեր հանրությունը լինի բազմազան և դա է նաև ցանկացած գործի հաջողությունը և դու ունես բազմազան հասարակություն։ Մի հասարակություն, որտեղ չկա բազմազանություն և նույն բնությունը, եթե դա բազմազան չէ, ապա դու չես կարող այդտեղ նաև դիարժեք ապրել։ Նա հասարակությունը դա կենդանի օրգանիզմ է և դա որքան որ նա բազմազան, այնքան օգուտ կբերի բոլորին։ Ես այդ կարծիքին եմ։ Եվ լնայն այդ կարևորելի Երևանում բոլոր նրանց իրավունքների որտահարման հետևանքով այլ բոլոր քաղաքացիների իրավունքներ, որոնք որտահարվել են սեփականության հետ կապված, սեփականության իրավունքի որտահարման այդ դեպքերը նույնպես լինելու են մեր ուշադրության կենտրոնում։ Սպով, այսօր ունենք արդեն իսկ փաստ իրականություն, որ կառուցվել են շինություններ ոչ պիտանի վայրում, կառուցապատման համար պիտանի վայրում, կամ կանաչ տարածքում են կառուցվել այդ շինությունները։ Մի կողմից արդեն գործում է սեփականության անձեռնմխելի իրավունքը, իսկ կողմից ունեն քաղաքացիներ, ում իրավունքները, որ սեփականության իրավունքը որտնահարել են և նրանցից զավթել են իրենց հողակտորը կամ բնակարանները։ Այս երկու խնդիրները շատ կարևոր են, որպեսզի և այն անձին, ովքեր ունեն սեփականության իրավունք, այդ սեփականության իրավունքը հարգվի։ Իսկ ում սեփականության իրավունքը խախտվել է, նրանց իրավունքն են վերականգնվի։ Տեսեք, մենք հիմա մտել ենք մի
շրջապտուր եւ տեսնում ենք այդ քրական հետապնդումներ մարդու իրավունքների նաեւ հաղթումներով։ Մենք այստեղ պետք է շատ զգայուն լինենք, քանի որ արդեն իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ փաստաբանները ունեն բավականին լուրջ փորձ դիմելու մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ ցանկացած հետապնդում կերպարի ունենում Հայաստանի Հանրապետության անունից, ապա այդ հետապնդումը պետք է լինի խոշորացուցի տակ եւ բացարձակ իրավունքի գերակայության շրջանակում, որպեսզի որևիցե մեկը դիմելով մարդու իրավունքների եվրոպական դատարան նորից Երևան Հայաստանի Հանրապետության մեջ չկարողանա մեղադրել։ Այստեղ էլ շատ լուրջ գործողություններ են պետք է իրականացնեն, չներկայացնեն թերի մեղադրանքներ կամ շինցու մեղադրանքներ, եւ այս գործընթացը պետք է լինի բացարձակ նորության կրկնում իրավունքի գերակայության ներքո։ Ուղակի 50 միլիոն դոլար հաշվողությամբ շուկայական լինի 50 միլիոն դոլար։ Ինկերության ուղակի նվիրաբերում է, դա նշանակում է Երևանի դուքը դու ապօրինի հյուրացրել ես կամ այդ գործընկերության շրջանակներում իրենց հետ միասին ես հյուրացրել։ Հետևաբար այս ամեն ինչ, որ մենք առաջարկում ենք, դա նախ այն է, որ որևիցե կորուպցիոն գործարք մենք չենք թույլ տալու, իսկ սկզբանա չենք թույլ տալու,
փորձելու ենք, եթե լինեն նման դեպքեր, իհարկե այդ դեպքերը իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում են լինելու, արժանանալու են նրանց գնահատականին։ Բայց բացի այդ, Երևանը դա նաև տնտեսություն է, ինքը գումարներ շրջանառող մեծ համալիր է, որը իր մեջ պարունակում է տարբեր բազմաշերտ տնտեսական հարաբերություններ։ Հետևաբար Երևանը չի կարող գումարներ չունենալ և չվաստակել։ Ուղղակի այդ գումարները, որը վաստակում է Երևանը, պետք է ծախսվեն իրենց նպատակային նշանակությամբ և իհարկե նաև չյուրացվեն Երևանի պատկանող միջոցները։ Այսինքն վստակեցնեք, հա Երևանի բյուջեն բավարար է, որպեսզի ուրիշ բոլոր ծրագրերը իրականացնեն։ Երևանում կան նման հնարավորություններ, օրինակ տանիքների նույն օգտագործումը, մենք կարող ենք դարձնել շահավետ և տանիքը լինի վերաբերված և տանիքից դուք քաղաքը ստանա երկամում և բնակիչը ստանա երկամում։ Տարբեր ոլորտներում ինքը նույն Երևանը շահութաբեր հնարավորություններ ունի և այդ շահութաբեր հնարավորությունները տնտեսական կառավարման համապատասխան գործիքների միջոցով դու կարող ես ունենալ և բավարարել այն ծրագիրը, ծրագրային դրույթները, որը նախատեսել են։ Արդյոք դա նաև բացասական արձագանքի էր, որովհետև երկար պայքարից հետո կարծես թե մշակույթը մտավ, որ փողոցներում առատություն չունի, հիմա դուք ուզում եք դա վերականգնել։ Նախ այս պահիդության մենք ունենք սոցիալական անապահով հավեր, ովքեր իրենց առօրյա ապրուստը ապահովում են այդ միջոցով։ Մենք իրավունք ունենք փոքր և միջին բիզնեսը վերացնենք Երևանից և այդ բիզնեսի գործառույթները մնանք դեպի սուպերմարկետներ։ Բացության առաքելությունը ընդունված է ամբողջ աշխարհում, բայց համապատասխան նաև ընդհանրապարքերով և կանոնապարքերով։ Եվ մենք չենք մոտենալու մեր քաղաքացիներին այն վայրի միջոցներով, որը մենք տեսել ենք այս տարիների ընթացքում, դա մենք բացահայտում ենք։ Վերնիսաժի հետ կապված, նույնպես նույն վերնիսաժում մեր որպես քաղաքային մշակույթ առևտուրը պետք է լինի իհարկե կանոնակարգված, բայց թույլատրվում։ Նորից պետք է կրկնեմ, որ մեր համարը 4-ն է, մեր կարգախոսն է Անթերություն և Օրենք, և մենք վաղվանի այսօր ժամը 4-ի երբ հետեղի ունենալու Երևանի տարբեր փողոցներում, տարբեր տեղերից է մենք դարկելու, այսօր ուրեմն 4 տարբեր հատվածներից, Երևանի պատմական հնագիտական արգելոց թանգարանի առջևից, Արջափնյակ վարչական շրջանի Երրորդ Չարուշի Ավդանի հարակից տարածքից, Կենտրոն վարչական շրջանի Ավորյան Բուրակից և վարչական շրջանի Շահումյանի անվան հրապարակից։ Կարող եմ ես ես տային տարբերակով ծրագիրը, սեղմագիրը ձեզ տվեցի, օնլայն է կարող կա, մեր կայքում կլինի, այսօր բա ես ձեզ այդ կլինի, կայքում տեղադրված, ձերը կտեսնեք։ Եվ ասեմ ձեզ, որ մենք մեր կարուսչությունը իրականացնելու ենք հիմնականում օնլայն դիրություն, պատրաստել ենք տեսահոլովակներ, և տեսահոլովակները հրապարակելու ենք օնլայն դիրություն և իհարկե նաև կենթանի քարտաշավ ենք իրականացնելու վարչական բոլոր շրջաններում վաղվանից սկսած։